Բարև ձեզ, ինչպես հայտնի է այս տարվա ապրիլի 17-ին ընդունված մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքով մշտական բնակության համար Հայաստան տեղափոխված անձինք կարող են օգտվել անձնական օգտագործման ապրանքներ առանց մաքսային վճարների ներմուծելու հնարավորությունից։ Այսօր այս փոփոխությունը այս արդեն իսկ ընդունված օրենքին են կանդրադառնալու մեր հյուրերի հետ ում եւ սիրով ներկայացնում եմ։ Եվ այսպես Պետական Եկամուտների Կոմիտեի Մաքսային Հսկողության Վարչության պետ Արտեմ Կարապետյան, Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի Պատգամավոր Սիսակ Գաբրիելյան եւ քաղտեխնոլոգ Կարեն Քոչարյան, պարոնակ բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Եթե դեմ չեք, ուղիղ հենց կառույցի պատասխանատուից սկսենք։ Պարոն Կարապետյան, այդ արտոնությունից օգտվելու համար ինչ ընթացակարգեր են հարկավոր, ինչ փաստաթղթեր են հարկավոր, նախ ընդհանուր խնդրեմ այս մասին։ Շնորհակալ եմ շատ հրավերքի համար։ Իմ կարծիքով այս հանդիպման հնչեցող տեղեկատվությունը բավականին օգտակար կլինի մեր հայրենադարձների համար։ Ինչ վերաբերվում է հարցին, նախ եւ առաջ քաղաքացիները, որոնք ցանկանում են վերադառնալ մշտական բնակության Հայաստանի Հանրապետություն եւ իրենց հետ բերել իրենց անձնական օգտագործման գույքը եւ ստանան արտոնություն, պետք է ստանան մշտական բնակության ժամանողի կարգավիճակ։ Ինչպես է դա իրականացվում։ Քանի որ այդ գործընթացը նախկինում բավականին դժվար էր ընթանում, որովհետև մաքսային մարմինների կողմից պետք է այդ որակումը տրվեր անձին մշտական բնակիչ ով է համարվում, ժամանող ով է համարվում, այդ օրենսդրական փոփոխությունները, որոնք իրականացան, դրա արդյունքում մենք ունեցանք բավականին մեծ պարզեցումներ։ Ինչու՞ն է կայանում այդ փոփոխությունների մեր ցած հիմնական մեխը։ Այդ փաստաթուղթը, որը կարող է ցույց տալ, որ այդ անձը հանդիսանում է մշտական բնակության ժամանող Հայաստանի Հանրապետություն, դա իրենից ներկայացնում է Հայաստանի Հանրապետության մշտական բնակության փաստի ճանաչումը հաստատող փաստաթուղթ, որը տրամադրում է ոստիկանության, այսօր պետք է տրամադրի պետական լիազոր մարմինը սահմանված ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչությունը։ Ինչ եղանակով է դա արվում։ Նախ եւ առաջ պետք է դիմում ներկայացվի անձնագրային եւ վիզաների վարչություն այդ խնդրանքով։ Ներկայացվում է նաեւ քաղաքացիությունը հիմնավորող փաստաթուղթ, կարող է Հայաստանի Հանրության քաղաքացի լինի, կարող է լինել հատուկացության կարգավիճակը հաստատող փաստաթուղթ լինի կամ մշտական բնակության կարգավիճակը հաստատող փաստաթուղթ լինի։ Ստուգում է իրականացնում անձնագրային վիզաների վարչությունը այդ անձի կողմից էլեկտրոնային եղանակով իր Հայաստանի Հանրապետությունից բացակայության օրերը։ Սահմանվել է ժամկետներ, դիտարկվելու է վերջին 1825 օրվա ընթացքում, դա մոտավոր 5 տարի ժամանակ է, այդ վերջին 1825 օրվա ընթացքում պետք է քաղաքացին 915 օրվանից ավել բացակայի Հայաստանի Հանրապետությունից։ Դա կազմում է 2.5 տարի։ Այս պայդրությամբ կասեք, քանի քաղաքացի է օգտվել այդ արտոնությունից։ Այս պայդրությամբ վերջին հաշվարկում 3-ը դրությամբ 33 քաղաքացի ստացել է արտոնություն։ Պարոն Գաբրիելյան, ինչպես առաջացավ գաղափարը եւ ինչ ինստիտուտների հետ է համագործակցել այս օրենքի փոփոխության վրա։ Եթե չեմ սխալվում, անցյալ տարի ապրիլ կամ մարտ ամիսներ Սփյուռքահայ մի ընտանիք էր, որը վերադարձել էր, եւ երբ պետքա ստանալ իր գույքը, պարզվել էր, որ ինքը որոշակի ժամանակահատված ավելի երկար է մնացել Հայաստանում, խոսքը այդ վերջին 6 ամիսը գործող նախկին օրենքը ասում էր, որ եթե 6 ամիս դու արդեն այստեղ կլինեիր նոր փորձեր գույքը ստանալ, տվյալ տարվա 6 ամիս հետո արդեն Հայաստանում ես եղել, այլևս այդ արտոնությունը քեզ չէր հասնի։ Եվ սկսեցինք ուսումնասիրել այդ առանձին ընտանիքի պատմությունը, հետո հասկացանք, որ այս խնդիրը ոչ միայն այդ ընտանիքի մոտ է, այլ համատարած է, որովհետև այն ընտանիքները, ովքեր օրինակ 15 տարի, 20 տարի այստեղ չեն ապրել, որպես կանոն գալիս են մի հատ, այտենց մի 2-3 ամիս մնում են, տեսնում են, փորձում են իրենց գույքը ձեռք բերել, բիզնեսն են այսպես ասած ուսումնասիրում եւ այլն եւ այլն, եւ երբ արդեն ցանկություն էին հայտնում վերադառնալու այդ վերջին 1 տարին արդեն ստացվում էր, որ իրենք 6 ամիս այստեղ են եղել։ Մենք հիմա ամենակարևոր բանը, որ փոխեցինք, այդ արդեն տարիներով չենք հաշվում առանձին վերցրած, այլ ընդհանուր 5 տարի կտրվածքով ասում ենք կապ չունի, եթե օրինակ դու վերադարձել ես 19 թվականի օրինակ
նոյեմբերին, հիմա 20 թվականի օրինակ օգոստոս ամիսն ենք, հիմա ես դիմում, եւ եթե օրինակ 19-ից առաջ են 4 տարին այստեղ չես եղել, քեզ էլի կհասնի, որովհետեւ մենք հասկանում ենք, որ իսկապես այն մարդիկ, ովքեր ասում են երկար տարիներ այստեղ չեն եղել, իրանք մի հատ գալիս են, ուսումնասիրում են եւ այլն եւ այլն։ Այս էր հիմնական փոփոխությունը եւ ես սկսեցինք ուսումնասիրել, առաջինը բնականաբար Մաքսային ծառայության հետ եմ կապվել, Ռոն Կարապետյանն է մեր հետ աշխատել, վիզաների վարչության նախկին նախագահի հետ ենք շատ համատեղ աշխատել, հետո հասկացանք, որ կա նաեւ մեկ այլ խնդիր, խոսքը մասնավորապես ՀՀ քաղաքացիներին էր վերաբերում, որովհետեւ ՀՀ քաղաքացիները չէին կարողանում օգտվել այս արտոնությունից, անկախ են հանգամանքից, թե ինչքան էին բացակայել Հայաստանից, վերադառնում էին, ասում էին, օրինակ մենք վերադարձել ենք հայրենիք, շատերը անգամ ուծը հայրենն էին մոռացել, որտեղ փոքր տարիքից էին գնացել, ուծը, բայց ունեին այս Հայաստանավության անձնագիր։ Նախկին օրենքի կարգավորման տրամաբանությամբ հասկացվում էր, դու մշտապես բնակվում ես այնտեղ, որտեղ գրանցված ես։ Մեր բազմաթիվ հայրենակիցներ հատկապես ընտրությունների նախաշեմին չէ, ավելի արդիական էր դառնում, որ ցուցակները ուղղացված են, եւ մենք էլ որ տեսնում ենք, մեր օրինակ մեր հարևանության շրջապատում, մեր ընկերության շրջապատում իրենց անունները կար ցուցակում, բայց իրանք օրինակ 10 տարի այստեղ չեն եղել։ Այս մարդիկ, որ վերադառնում են, իրենք իսկապես չեն կարողանում օգտվել, որովհետեւ նախկին օրենքի համաձայն իրանք համարվում են այստեղ բնակվող։ Հիմա մենք փոխեցինք այդ կարգավորումը, անկախնանից հա քաղաքացի կլինես, թե օտարերկրյա քաղաքացի, այլ պետության քաղաքացի կլինես, փաստացիքը հաշվարկվի այդ սեկտ համակարգի միջոցով քո մուտքերը եւ ելքերը, եւ եթե կհամընկնես, արդեն քեզ կտան այդ կարգավիճակը։ Եվ մեկ այլ փոփոխություն էլ կար, որ օրինակ հիմնականում երիտասարդների մոտ էր լինում, գալիս էին այստեղ սովորելու համալսարանում, եւ գուցե երրորդ կուրսում, չորրորդ կուրսում օրինակ մտադրություն էին ունենում այստեղ ապրելու եւ ամուսնանում էին այստեղ, բայց ստացվում էր, որ իրենք արդեն 4 տարի այստեղ ապրել են, բայց իրենց ամբողջ ունեցվածքը ընդհանրենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Մենք այստեղ ասենք, որ եթե անձը երբևէ չի եղել Հայաստանի Հանրապետության քաղաքացի, իր համար ընդհանրապես ժամկետ չի գործելու։ Որ պահին ինքը կդիմի անձնագիր կստանա, այդ պահից ինքը կարողանա 18 ամսվա ընթացքում իր գույքը արտերկրից բերել։ Այս հիմնական փոփոխությունները, այսինքն կյանքից վերցրած էր, այն հիմնական խնդիրներն էին, որոնք վստահ եմ Մաքսայինը ամեն օր բախվում էր եւ իրենց համար էլ հաճելի չէր բնականաբար, որտեւ Մաքսային մարմինը թերևս պետության են առաջին օղակներից մեկն է, որ քաղաքացին երբ վերադառնում է առնչվում, ու սահմանապահ զորքերից հետո բնականաբար արդեն Մաքսային հետակ առնչություն։ Շնորհակալություն, մենք դեռ էլի կանդրադառնանք որոշ հարցերի, պարոն Գաֆրինյան, պարոն Քոչյան, հայրենադարձությունը կխրախուսի այս օրենքը, թե ոչ։ Տեսեք, Աստված իհարկե որ հայրենադարձների քանակը շատ լինի, բայց ես կարծում եմ այս օրենքը, երբ գրել են շնորհակալություն ի դեպ օրենքի համար, թե ազգային ժողովի այս, հա, ով ձեռնարկել է պարոն Գաբրելյանին, թե Մաքսային աշխատակիցներին, որովհետև իրենք չեմ կարծում, որ մտածել են, որ կլիներ COVID, ու իսկ COVID-ից հետո հիմա ստացվել է այնպես օբյեկտիվ, որ ես կարծում եմ, երբ սահմանները բացվեն, շատ շատերը հետ կգան, որովհետև հա այսպես ասած խոպանչիներ եւ այլն եւ այլն, որ խոսում էր ես գլխով արեցի, որ Հայաստանի քաղաքացիներն դա մենակ ընտրությունների ժամանակ չէ, դա հա շատ մարդիկ գնում էին տարիներով աշխատում էին, քաղաքացիություն չէին ստանում, բնական է, երբ աշխատում էին, ապրում էին, գույքերն էին ձեռք բերում այդ մարդիկ, հիմա երբ աշխարում այս վիճակն է, երբ շատ շատերը հա կորցրել են իրենց աշխատանքը, չունեն, ստիպված մնում են այնտեղ, չգիտեմ ինչպես են մնում, բայց պարզապես գալու հնարավորություն չկա, մենք տեսնում ենք չարտերային ռեյսեր հենց լինում է Մոսկվայից, միանգամից մեկ օրում լցվում է մեկ ինքնաթիռը եւ այլն, ես կարծում եմ շատ է լինելու, եւ այս պարագայում արդեն այս օրենքը իրոք փրկություն կլինի շատ-շատ մեր բազմահազար, հա, հայրենակիցների համար։ Շատ կարողանում են ինքնաթիռով գալ, բայց չեն կարող, ասած գույքը, որովհետեւ գույքն էլ չէ, հա, գույքը չեն կարա, միևնույնն է, անգամ եթե իրենք գան, հիմա չեն կարա գույքը բերեն, որ բացվի արդեն այդ պրոցեսը, ես կարծում եմ կշատանա։ Մենք հաշվարկել ենք, որ գոնե տարեկան մի 800 ընտանիք օգտվեր, որովհետև հաշվարկները այդպես էր գնում, որ ամսական կարողանայինք։ Պարոն Կարապետյան, ի՞նչ չափականակներ են սահմանված ներկրվող ապրանքների համար եւ ովքեր են մեր հայրենադարձները։ Չափականակները, որպես այդպիսի, կա կառավարության որոշումը սահմանված, եթե չեմ սխալվում, 1133 գիծնա որոշումն է, որտեղ նշված են բնայիրային չափերը, որոնք հնարավորություն են տալի անձանց համար կողմնորոշվի, ինչ քանակության ապրանքներ կարող են բերել, որի համար կարող են ստանալ արտոնություն։ Օրինակ, խոսքը եթե գնում է կահույքի մասին, յուրաքանչյուր տեսակից, այսինքն ննջասենյակ կամ հյուրասենյակ, մեկ կոմպլեկտ լրակազմ, այսինքն կարող է մի հատ ննջասենյակ բերել,
կարող է մի հատ հյուրասենյակ վերել, բայց այդ ամենը պետք է օգտագործված լինի։ Կարող են նաև վերել կենցաղային այդ օգտագործման սարքավորումներ, յուրաքանչյուրից 3 հատ, դա 3 հատ սառնարան, 3 հատ հեռուստացույց, ընդ որում խոսքը գնում է անձի, մեկ անձի համար։ Այսինքն, եթե ընտանիքում կան մի քանի անձ, ամեն մեկը կարող է այդ քանակությամբ, բայց մի պայմանով, եթե ամեն մեկը առանձին ստանա այդ թույլտվությունը, այսինքն ամեն մեկը պետք է նախ դիմեն, ինչպես էս արդեն ասացի, վիզաների վարչություն, անձնագրերի վիզաների վարչություն, ամեն մեկը առանձին ստանան այդ թույլտվությունները, նոր այդ քանակները կարող է բաշխել ընտանիքի նաև յուրաքանչյուր անձի համար։ Եվ նաև մեկ ավտոմեքենա կամ տրանսպորտային միջոց, կարող է մեկ մոտոցիկլ լինի կամ մեկ գծով։ Այստեղ յուրաքանչյուրի համար չի նախատեսված մեքենան։ Ես նորից եմ ասում, ես դա ասի կարող շփոթմունք առաջացնի իմ ասածը, եւ կարևորը սենց բան, մեկ անձի համար սահմանված է, ով որ ստանում է արտոնություն։ Այդ քանակները, որ ես գիտեք, եթե օրինակ քաղաքացիներ անգամ ուսումնասիրեն, հա, չէ, ինքը տեսեք, խելամիտ չափականակներ այն կարծիքով դրված, եւ եթե անգամ քաղաքացին չուսումնասիրի այդ կառավարության որոշումը, թեև մարքսային ծառայությունը շատ լավ ուղեցույց է պատրաստել եւ արդեն դեսպանատներն էին ավաժանվել մեր ամբողջ աշխարհում Հայաստանի, բայց եթե անգամ քաղաքացին չուսումնասիրի, ինքը խելամիտ օրինակ չափականակներ դրած 3 հեռուստացույցի, օրինակ 3 սառնա, բնականաբար եթե դու դա բիզնեսի համար չես վերում քոննա, նորմալ չափականակ է, ես կարծում եմ, որ մի անձին թույլ տան ոչ ավել քան 3 հեռուստացույց բերի։ Դե ընտանիքին 12 սառնարանը անգամ շատ է։ Դե դեպքում օրինակ եթե մեծ ընտանիք է, կարող է ամեն մի ընտանիքը իր անունով, օրինակ։ Չէ, դե խնդիրներ կառաջանան, բայց այնքան տեղային ու շատ խիստ անձնական են, որ դրանք։ Գիտեք, ամեն դեպքում մենք հաշվարկել ենք, որ կլինի նաև այդպես մեխանիզմներ, կլինեն մարդիկ, որ կփորձեն խաբել, բայց մեր նպատակը, այո, եթե պետք է օրինակ 1000 ընտանիք օգտվի կամ տարեկան 600 օգտվի, 20-ն էլ ինչ որ կերպ խափի, ապա կարծում եմ այդ 20-ի համար չպետքա 580-ը։ Տարվա կտրվածքով կանխատեսումներ ունենք, քանի դա է ասում, մենք հաշվարկում էինք, որ եթե այս կորոնան չլիներ, ամսական միջինը սպասում էինք 40-ից 60, այսինքն տարեկան միջով 700-800 ընտանիք։ Դե հիմա փաստացի օրենք, այո, դուք ճիշտ ասացիք, ապրիլին է ընդունվել, բայց կառավարության որոշումները համապատասխան նաև պետք, եւ փաստացի ուժի մեջ եմ մտել ոչ ավել քան 20 օր երևի թե։ Ամենաշատը 20-րդ մեջ արդեն 33-ը։ Օրենքի գործնական կիրառման ընթացքում, պարոն Կարապետյան, այդ ամենայնիվ ի՞նչ խնդիրների են բախվում մաքսային ծառայությունում։ Կան խոչընդոտներ, չկան, նոր է ի վերջո գործարկվում։ Նայեք, փոփոխությունների շնորհիվ բավականին թեթևացավ, բավականից մենք ձերբազատվեցինք այն խնդիրներից, որոնք հաճախակի հանդիպում էր, մեզ հանդիպում էր։ Ամենամեծ խնդիրներից մեկը, որը մենք անդրադառնում ենք, դա որ քաղաքացիներ մոտ, որ արդեն դիմում են արտոնություն ստանալու համար, բացակամեն անհրաժեշտ փաստաթղթերը։ Օրինակ կարող է դա լինի իրանց նախկին երկրում, որտեղ իրենք բնակվում են, այնտեղ իրանց մշտական բնակվելու փաստը հաստատող փաստաթղթերի հետ կարող է խնդիր լինի։ Կարող է խնդիր լինի օրինակ տրանսպորտային միջոցի հետ կապված, որը համար ինքը ուզում արտոնություն ստանա, այսինքն այդ տրանսպորտային միջոցը առնվազն պետք է 6 ամիս իր անունով հաշվառված լինի այդ երկրում, որտեղից ինքը ժամանում է, եւ պետք է դա լինի իր սեփականությունը, այդ տրանսպորտային միջոցը։ Եվ երբ որ ինքը փաստաթղթերը մեզ ներկայացնում, շատ անգամ մենք նայում ենք այդ 6 ամիսը հաշվում ենք, որում իմ ասած այն փաստաթղթից, որը պետք է տրամադրի վիզաների վարչությունը, անձնագրային վիզաների վարչությունը, այդ դրանից նախորդող 6 ամսվա 6 ամիս առնվազն պետք է ավտոմեքենան հաշվառած լինել այդ անձի անունով։ Եվ երբ որ հաշվարկներ ենք անում, լինում են դեպքեր, ասում կարող մի քանի օր փակած լինի, կարող ավելի երկար ժամանակ։ Սեփականություն պետք է լինի, որտեղ հիմնականում Միացյալ Նահանգներում այնտեղ վարկային գծով են վերցնում, եւ շատ դեպքերում այստեղ հիմնական հոսքային դրից է։ 33 ընտանիքներից, այո, կար Միացյալ Նահանգներից, կարծես թե 5-6 ընտանիք էր վերադարձ Գերմանիայից, կար Ֆրանսիայից, Միացյալ Նահանգներից հիմնականում մեքենայով են արվում, ես ինչքան նկատել եմ, մեքենայով են գալիս։ Բայց Միացյալ Նահանգներում էլ հիմնականում մեքենան երբեք սեփականություն չի լինում։ Օրինակ մի քաղաքացի կոլեկցիոն մեքենա էր, կարծես թե 1965 թվականի Ford Mustang էր ներկրել, եւ ինձ համար պարզապես հետաքրքիր թե իր մաքսային արժեքը ինչքան էր, եւ կարծես թե չկար անգամ այդ չափորոշումը, ինչպես հաշվեին այս մեքենայի արժեքը։ Մեկ ընտանիքին տրվող ուրեմն արտոնությունը դրամային արտահայտությամբ որքան է կազմում, պարոնեք։ Գիտեք ինչ, իմ կարծիքով սխալ կնի այնպեսի ինչ որ միջինացած հաշվարկանել, կախված է ապրանքի քաշից, ինչ քանակության ապրանք կբերեն, եւ բնականաբար մեքենայի 30 ընտանիք էր եղել, պարոն Կարապետյան, մոտավորապես 240,000 դոլար էր տարվա։ Եվ եթե միջինացած վերցնես, մոտավորապես ամեն ընտանիք մի 10-12,000 դոլարի արտոնություն կազմում։ Իհարկե այնտեղ տարբեր կային, օրինակ մի տարեց ամուսիններ էին թոշակառուները, իրենց օրինակ 7,000 դոլարի կարգի էր համարժեք դրամի, միգուցե
այդ տարբերությունը մեկ այլ անձի մոտ, օրինակ այնտեղ մեկը կար մեքենա էր բերել X5 BMW, իր միայն մաքսազերծումը օրինակ մոտավորապես 20,000 եվրո կարժե։ Պարոն Քոչյան, համախառը ներքին արդյունքով ինչպես ասում են, լուրջ օգնություն է։ Ես ճիշտ եմ հասկանում։ Այստեղ խնդիրը անգամ թիվը չի, հա, որովհետև մենք կարող ենք հիմա դնել հաշվել, ենթադրենք մաքսիմումով։ Մենք հաշվել սիրում ենք, ցավերով ավելի հեշտ է։ Մաքսիմումով ինչքան թույլատրելին, ըստ դրա միջինացված գները ենթադրենք այսքան ճաշասենյակի կահույքը, այսքան, հա, ննջասենյակի կահույքը, խոհանոցի կահույքը, մեքենան եւ այլն կարող ենք հաշվել։ Այստեղ ես կարծում եմ ավելի շատ բարոյական կողմն է, շատ կարևոր, որովհետև մենք տարիներ շարունակ անընդհատ խոսում ենք հայրենադարձությունից, մենք խոսում ենք մեր դեմոգրաֆիական խնդիրներից, միշտ ունենում ենք բացասական այդ առումով պրոբլեմ։ Ես կարծում եմ, որ այստեղ մարդը այնուամենայնիվ մեր հայրենակիցը կամ ոչ անպայման, հա, սփյուռքահայ, այլ վերջին տարիներին գնացածը, իրեն պետքա զգա նաև իր երկրի վրա պինդ, հա, սաց ես կարծում եմ այս օրենքը ավելի շատ, չեմ կարծում, որ պետության բյուջեն շատ դրանից կտուժի կամ կլցվեր, ինչքան որ կարևորում եմ բարոյական կողմը այնուամենայնիվ այս օրենքի։ Իսկ այդ առաջին կառույցն է, որ կոպիտ ասած քեզ չեն ասում, դե եկել ես, միաթել։ Հա, միաթել մուծվի էլի, հա։ Ես որ եկել ես, եթե քեզ ասում են օրենքի կատարելագործման, չգիտեմ, ընդհանրակարգերի հեշտ դյուրինացման, տեսնում եք հնարավորություն, անհրաժեշտություն հաշվի առնելով արձագանքները առաջնային։ Միանշանակ, բայց իմ կարծիքով այս պահին պետքա չմոռանանք նաև, որ մենք ԵԱՏՄ-ի հանդեպ պարտավորություններ ունենք, իմ կարծիքով եւ նաեւ ակցիայից առավելության պրոֆեսիոնալ մասնակիցների կարծիքով մենք փորձել ենք այդ ԵԱՏՄ-ի պարտավորությունների շրջանակում ամենամաքսիմալ հաղել, որովհետեւ կա դժգոհություն, որ հիմա ասում են դա 6 ամիսը ինչի եք դրել, օրինակ այդ մեքենաների դեպքում, դա օրինակ նույն ԵԱՏՄ 107 որոշման համաձայնն է, որտեղ չմոռանանք, որ մենք ամեն դեպքում մի մաքսային տարածք ենք համարվում ԵԱՏՄ անդամյուս երկրների հետ, եւ բնականաբար մեր մաքսային օրինակ ընդհանցակարգերը պետքա օրինակ համապատասխանեցվի ընդհանուր հետ։ Կա նաեւ որոշակի այլ խնդիրներ, որոնք այս պահին ասում եմ, մենք նաեւ գիտեմ, որ փոխանցել են մաքսային ծառայությունը փոխ վարչապետ Մհեր Գրիգորյանին, հաշվի առնելով Հայաստանի սփյուռքի առանձնահատկությունը, դրացիչ նաեւ այո, այլ արտոնություններ տրվի, որը պետքա փոխվի այդ ԵԱՏՄ շրջանակում։ Ինչ հետաքրքրեց, ասացի ԳԱՏՄ, իսկ Ռուսաստանից եկողները էլի վճարում էին այն ժամանակ։ Իրանք արվեցած արժեքի հարկ էին վճարում, հիմա եթե օրինակ նույն Ռուսաստանից վերադառնան, այս արտոնությունը բաց էի թողելի ես։ Նույն բանն էր ստացվում, իրանց դեպքում մաքսավճար չէր, այլ ավելացած արժեքի հարկ էր, բայց այլ դեպք էս գործողանքով իրենք։ Իդեպ ինչ պայմաններով է պահվում մեր հայրենակիցների, հարթվել դեպքում հայրենադարձների գույքը։ Նայեք, ինքը պետք է պահվի, որ ապրանքը ժամանում է Հայաստանի Հանրապետություն, ինքս ամենից պետք է տեղափոխվի տարածիկ դեպի ժամանակավոր պահպանման վայրեր, մաքսային մարմինների կողմից կողության տակ գտնվում, դրանք տերմինալներ են լինում հիմնականում։ Մենք, քանի որ ժանկետներ ադրված, շատ կար ժանկետներ ադրված այդ փաստաթղթի տրամադրման հետ կապված, հա, ոստիկանության կողմից եւ մեր կողմից թույլատվությունների տրամադրման մասով, դրա համար այդ ժամանակավոր պահպանման ժամկետը տերմինալներում շատ նվազել է, այսինքն մարդիկ հասցնում են կար ժամկետներում կամ բոլոր թույլտվությունները ստանան եւ ասենք միայն վճարները այնտեղ իրանց 1000 դրամ կազմավորական պահեստը, այդ էլ 2-3 օր կտևի, եթե քաղաքացին դիմի, առավելագույնը այդքան ատևում, միջև սեկտամակակի միջոցով բարձում են։ Միջև 10 օր, ասենք, միջև 10 օր առավելագույնը ոչ ավել քան։ Այդ մեքենայի դեպքում մեքենան Գյումրիում է կայանում, այդտեղ ընդհանրապես վճար չկա, որտեղ դե Գյումրին պետական տարածքը, իսկ մեր տերմինալները վճարում են, բայց չնչին գման։ Ես գիտեմ նաև, որ մաքսային ծառայությունը, այսպես ասած, խնդրելով հորդորելով այդ պահեստներին, իրենք նաև որոշակի զեղչեր են նախատեսել կոնկրետ հայրենադարձների մասով, ու այս կոնկրետ 30 ընտանիքները սպասում էին այդ կառավարության որոշմանը, իրենց մի քիչ երկար էր մնացել պահեստում, գիտեմ, որ բավականին զեղչեր էին արել։ Այսինքն ոչ գործընթացը գալ ստանալ պահեստ եւ այլն ոչ ավել քան 10 օր։ Դե նայեք, ոստիկանությունում տեղում է, եթե մի անգամից դիմեցին ոստիկանություն 5 օր, դրանից հետո այդ փաստաթուղթը ստանում են, դիմում են մաքսային ծառայությանը, 3 օրվա ընթացքում էլ մենք ենք, բայց դա առավելագույն ժամկետներն եմ ասում, այսինքն պարտադիր չի, որ հայրենադարձության, պարոն Գաբրելյան, ակտիվ հոսք ունենալու համար սա քայլերից մեկն է, ընդհանուր առմամբ որպես ռազմավարություն կամ կոնցեպտուալ մոտեցում, ինչ քայլեր են նախատեսվում օրենսդրական։ Բնականաբար ճիշտ նշեցիք, ես նաև կցանկանայի նախորդ հարցին, որ տվեցիք պարոն Քոչյան, իհարկե սա այդ միակ եւ ինչպես ասած լավ խթանող օրենքը չէ, բնականաբար սա ավելին սա գույքին ազդ վերաբերում, մենք ունենք շատ ավելի լուրջ խնդիրներ կապված օրինակ
եթե երեխաները ավելի վաղ տարիքից են ծնողների հետ արտագաղթել, իրենք այստեղ ինտեգրման խնդիր ունեն։ Լեզվի հետ կապված բազմաթիվ խնդիրներ կան, որ այդ քաղաքացիները երբ վերադառնում են, իրենք բացարձակ տեղյակ չեն Հայաստանի օրենսդրության, որովհետև իրենք հեռացել են մի ժամանակում, հիմա բնականաբար այս տարին ընթացքում հազարավոր օրենքները փոխվել են ընթացակարգերը։ Այստեղ խնդիր ունեն կառույցների, որ կարծում եմ ավելի շատ պետք է Սփյուռքի հարցերի հանձնակատարի զբաղվի այս առումով, իրեն էլ ենք փոխանցել, որ պետք է ձևավորվեն այդ մարմինները, որ քաղաքացիներին օթանավակայանից իրենք դիմավորեն և ցույց տան, ուզում ես բիզնես ստեղծել, այս հեռախոսը համարա, խնդրեմ, քեզ կտանք այս խորհրդատվությունը։ Այս ցավոտ երեխաները, օրինակ, խնդիր ունեն հայերենի հետ, շատ բարի, կզանգարեք այս հեռախոսը համարով, չգիտեմ, անվճար, երկու ամիս ձեզ, օրինակ, այլ, այսպես ասած, առանձնացված դպրոցում, այդ ինտեգրման process-ը ավելի հեշտ կլինի։ Կներեք, մենք մաքսայինից ենք խոսում, կամ չգիտեմ, բիզնեսից ենք խոսում։ Դուք ասում եք, որ ընդհանուր ինչ ասում եք։ Ես ուղղակի իլերումը ձեր ասացի, մենք մինչ օրս հայերեն ձեռնարկ չունենք նույնիսկ, հա, ի տարբերություն եվրոպական կամ այլ, որ դա ուղղակի առնչվում է հասկանալու համար։ Եթե նույնիսկ օրենք լինի էլ մաքսային կամ բիզնես ոլորտի ձեռնարկ ուղեցույց, այդ հայերենն է պետք, այդ լեզուն է պետք, դա առաջնային է։ Այս փոքրիկ այս դետալներով մի քիչ չեն զբաղվում կամ առայժմ ինքը թվում է թե փոքր, ես համաձայն եմ ձեզ հետ, ինքը կարող է թվում է թե այդպես չնչին բանա, բայց ես օրինակ ինձ վրա եմ վերցնում, եթե ես 20-30 տարի այստեղ չլինի, հետո վերադառնայի ու բնականաբար ինձ պետք էր մեկը լինելու, որ ինձ ամեն ինչը բացատրեր, հասկանալ։ Ես կարծում եմ, քանի որ ստացվել է այնպես, որ ես շատ ընկերներ, բարեկամներ վերջի տարիներին շատ հաճախ գալիս էին Երևան, ճիշտ է, գալիս են ընտանիքով, իրենց հա հաճույքը ստանում են, երեխաներին բերում են, ցույց են տալիս, գնում են, ավելին ասում են, մենք անընդհատ գալու ենք, հա, իրենց շատ դուր էր եկել, այս տարի տրագեդիա էր, որ չկարողացան գալ, հա, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ այդ ձեռնարկները, այդ մարդիկ ոչ թե պետք կլինեն միայն հա այն մարդկանց համար, ովքեր որոշել են, որ դա, որպեսզի մենք կարողանանք խթանենք, մենք պետք է խթանենք, որպեսզի նրանք որոշում կայացնեն, այսինքն կապ չունի, այդ մարդը գալիս է ստեղ, որոշել է մնա, չի որոշել, գալիս է Հայաստան, համարի ամեն տարի բոլորը գալիս են, հա, ամենաուշը տարի մեջ գալիս են, հա, եթե մի տարի բաց են թողում, մենք ուստի հաստատ գալիս են։ Տեսեք ոնց է, եթե մենք այդ, հա, պարոն Գաֆրիլյանի ասած, օթանավակայանում ունենանք, մենք ունենանք մի գուցե, չգիտեմ, այդ Սփյուռքի հետ աշխատանքի ժամանակին կային քաղաքային սպառավաշտիներ, հա, որտեղ տեղեկատուներ եւ այլն եւ այլն, որ կոնկրետ Սփյուռքա հայերի համար լինի, որոնք անպայման չի, որ ուզում են գան բնակվեն, պարզապես իրենց համար լինի բան, բիզնեսը ինչպես է, ինչպիսի օրենսդրությունը, հարկային օրենսդրություն, չգիտեմ, տարական բան, մասնա բնակարան առնի, չգիտի որտեղ պետք է գրանցում անի, ինչպես, կադաստրային ինչ որ բան է, չգիտեմ, դպրոցի հետ կապված ինչ առարկաներ, որ դասանում ոնց է սովորում, ինչա, ինչ դպրոցներ կա, որտեղ կա հեռվությունը, տրանսպորտը եւ այլն եւ այլն, այսինքն մարդիկ, որպեսզի իրենք կարողանան, որտեղ այդ մարդիկ գալիս են, հիմնականում նրանք բոլորը ունենում են բարեկամներ, իրենք խաբարություն, ընդհանրապես տեղյակ չեն լինում ոչ մի բանից, ոչ տրանսպորտից, ոչ մի բանից, որովհետև բարեկամները տանում են, չգիտեմ, Գառնի Գեղարդ Սևան Պարտադիր ծրագիրը պլյուս քաղաքում մի քանի սրճարաններ, զվարճանքի վայրեր, իրանց տներ, հետո ճանապարհ են դնում, բոլորը գոհ շնորհակալ գնում են, բայց հա այն չոր մնացորդում, այսպես ասած, այդ մարդիկ գնում են Հայաստանից ոչ մի ինֆորմացիա չտանելով իրենց հետ, բացի հաճույքներ։ Եթե ամփոփելու լինենք, պարոն Կարապետյան, այ ձեր կարծիքով սա այդ ամենայնիվ, հա, որևէ կերպ դուք կուղակի եք առնչվում, ինչ արձագանքներ, ինչ ինդիկացիա կա, այսպես ասած, մարդկանց մոտ։ Կներեք, այ պարոն Քոչարյանը ասածը հետևյալի մասին, այսինքն ընդհանուր առմամբ բարոյական կողմից զատ մարդու համար պետքա գլխացավանք չլինի Հայաստանի հայրենի գալը, հակառակը պետք է հաճույք լինի, հանգիստ գա, հանգիստ գնա, ստեղ էլ հանգիստ անցկացնի այդ ամեն ինչը, համեցեք։ Հենց դա մասին է ասում, որ այս փոփոխությունը նաև մեզ էլ հնարավորություն տվեց մաքսավորներ մի քիչ շունչ քաշենք, այո, որովհետև իրոք խնդիրները նախկին օրենսդրությամբ հավականին բաների են բերում, իրոք խնդիրների են բերում, որ մենք պետք է եւ արդարանանք մեր քաղաքացիների դեմ, հա, դիմաց, որ բացատրում ենք, որ այս օրենքի կիրառումը մեր
ոչ թե դա մեր կամայականությունն է, այլ նույն եվրասիական տնտեսական միության օրենսդրությամբ սահմանված ինչ որ բաներ, օրինակ որպես օրինակ կարող եմ ելնել, մարդիկ վերում են այսօր փորձում են վերել, դեպքեր են եղել, ունեն փոքր տնտեսություն, այսինքն կարող է բերել իր արեստանոցից մի հատ սարքավորում, որով ինքը աշխատում է, կարի մեքենա, այո, բայց մենք հիմա այդ արտոնությունը չեն կարող տրամադրել այդ սարքավորման համար, որտեղ դա անձնական օգտագործման գույք չի դիտվում։ Մենք հիմա փորձում ենք այդ ամիջը մարդկանց բացատրենք եւ պարոն Գաբրիելյանը ճիշտ ասեց, մենք դիմել ենք եւ արտաքին գործերի նախարարության ենք դիմել եւ Սփյուռքի անձնակատարին ենք դիմել, որ խնդրել ենք, օրդորել ենք, այդ ուղեցույցն ենք իրենց ուղարկել, ասել ենք բոլոր հնարավոր խողովակներով տարածեք այս տեղեկատվությունը, որ մարդիկ ծանոթանան միջև գալը, ծանոթանան, անգամ ասել ենք դուք տրանսպորտային ընկերություններին, որ հիմնականում տեղափոխում են այս բեռները, իրենց տվեք, այս տրամադրեք այս փաստաթղթերը ինտերնետով, թող ծանոթանան մարդիկ այդ խնդիրները տեսնեն, բավականին թեթևացել է, այո, այսօր բավականին թեթև։ Խնդիրներից մեկը դա է, որ հիմնականում օրինակ մեր հայրենակիցները ասում են, ուզում ենք վերադառնալ, բայց ունեն, չգիտեմ, օրինակ հրուշակեղենի արտադրություն, կոշիկի արտադրություն, ուզում են իրենց հետ այդ իրենց հաստոցները բերել եւ այլ պարագաները, այս օրենքի շրջանակում ինքը չի անցնում, որտեվ սա անձնական գույքին է տալիս։ Այս մասով ԵԱՏՄ սահմանափակում կա, բայց նաեւ մի փոքր այստեղ նաեւ հակասություն կա, նաեւ ներքին, հա, Հայաստանում, որովհետեւ այստեղ աշխատող գործարարը ինքը արդարացի հարց է բարձրացնում, ասում են, դա ես այդ նույն սարքավորումները ժամանակին որ բերել եմ, վճարել եմ։ Երբ օրինակ հարևանս իր տան հեռուստացույցն է բերում, կոպիտ ասած դա ինձ որևէ կերպ չի խանգարում, բայց երբ օրինակ հարևանս բերում է այն նույն կարի մեքենաները, որը ես իր կողքը արտադրում եմ, ես դրա համար վճարել եմ, ինքը չի վճարում, արդեն այստեղ է բիզնեսին անհավասար մրցակցություն, դրա համար այս մասով առայժմ արտոնություն չկա։ Ես կարծում եմ, այդտեղ արտոնություն պետք չի, պետք է պարզապես այստեղ դեսպանատներին, ես հա, չգիտեմ, ազգային ժողովն է, կառավարությունն է, դեսպանատների հետ ճիշտ աշխատեն, այնտեղ օգնեն, վաճառեն, այստեղ որպեսի կարողանան ձեռք բերել։ Եթե օգտագործած է, պարոն Քոչյան, մաքսազերծումը այնպես չի, որ նորից գնովը հաշվարկում, այսինքն այնպես է չի, որ շատ են դուժելու, էլի, որտեվ իսկապես եթե նոր պետք է առնեն կան, համոզված եմ Հայաստանում այսօր այդ նույն տեխնիկան, նույն կարող է մի քիչ տարբերություն լինի, բայց այդ մեկ այդ տեխնիկան այստեղ եկա, կարող ընդան այստեղ նորը ձեռբերել։ Իսկ եթե օգտագործած է, միևնույնն է, մաքսազերծումը նորի գնելով չի հաշվարկում եւ իրենք այդպես առանձնապես չեն դուժ։ Պարոնայք, շնորհակալություն հարցազրույցի համար, հարգելի հեռուստայի տողներ, ես հիշեցնեմ 24-ի տաղավարում հյուրընկալել էինք ազգային ժողովի պատգամավոր Իմքայլը խմբակցության պատգամավոր Սիսակ Գաբրելյանին, քաղաք տեխնոլոգ Կարեն Քոչյանին եւ պետական եկամուտների կոմիտեի մաքսային հսկողության վարչապետ Արտեմ Կարապետյանին։ Խնդրու առարկան մաքսային կարգավորման մասին օրենքում փոփոխություններն են, համաձայն որոնց մշտական բնակության համար Հայաստան տեղափոխվող անձինք կարող են օգտվել անձնական օգտագործման ուրեմն ապրանքներն առանց մաքսային վճարների ներմուծելու հնարավորությունից։ Շնորհակալություն նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։